Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, մեր կողմից սիրված դերասաններն էլ շարունակում են մարմնավորել մեզ արդեն հայտնի դրական ու բացասական կերպարները։ Հեռուստասերիալի նկարահանման հրապարակում ջերմ ու ընկերական մթնոլորտ է, չնայած հեռուստասերիալում իրադարձություններն էլ ավելի են լարվում։ Հեռուստադիտողները սպասում են տեսնելու, թե վերջապես Մարիան ու Դավիթը երբ են հաշտվելու և ինչպես է զարգանալու նրանց սիրո պատմությունը։ Սկզբում պաշտպանում էին Դավիթին, իսկ այժմ մեղադրում, քանի որ նա պետք է իր հպարտությունը մի կողմ դնի ու կանգնի Մարիայի կողքին, եթե ոչ, ապա Րաֆֆը բոլոր քայլերը կձեռնարկի, որպեսզի Մարիայի կողքին լինի։ Րաֆֆն առանց այն էլ առիթը բաց չի թողնում Դավիթին վնասելու ու Մարիային իր կողքին պահելու համար։ Սակայն Դավիթը բանտից դուրս է գալիս ու հայտնվում իր տանը, լսելով Աբուլի ու Լիլիթի խոսակցությունը, ինչ քայլեր է ձեռնարկելու այդ ամենից հետո՝ ցույց կտա ժամանակը։ Մի կողմից էլ հեռուստադիտողների մեծ մասը մեղադրում է Օֆային ու Ռուբենին։ Ռուբենը դեռ իր որդուն տուն չբերած, ընտանիքի մասին չմտածած, մայրը անկողնում գամված, ընկել է Օֆայի հետևից, այն Օֆայի, ով իր երեխային գողացավ ու այսքան տարիներ նա մեծացավ առանց ծնողական խնամքի։ Մինչ այժմ Օֆան իրեն մեղավոր էր զգում այդ ընտանիքի առաջ, որ նա Աբուլին հեռացրել է ընտանիքից ու նա մեծացել է այլ միջավայրում, սակայն հիմա նրա պահվածքը բավական ագրեսիվ է, նա Ռուբենի մայրիկի հետ խոսեց ոչ պատշաճ, և Ռուբենը որևէ արձագանք այս խոսակցության մասին չտվեց, հակառակը՝ մորը թողած հիվանդ վիճակում վազում է Օֆայի մոտ ու նրան պաշտպանում մշտապես։ Դե ինչ, ձեզ համար բերել ենք ամենահետաքրքիր կադրից դուրս իրավիճակները, որոնք արված են նկարահանման հրապարակում և ցույց են տալիս, թե ինչ է սպասվում հաջորդ սերիաներում։ Դիտեք տեսանյութերը, Բա, այս ինձ էլ ա պատահում, այս ինձ էլ ա պատահում մեր գյուղում, всё։ Էս ուրա գնում ես աղջիկը Չենք սենց։ ասում, չենք ասում։ Ուր ես գնում։ Չի կարելի ասել, չի կարելի։ Եկել ենք հանրային հեռուստաընկերություն, ես ու Հայկը։ Մենք, кстати, 21 տարվա ծանոթության մեջ առաջին անգամ իրար հետ սյոմկի ենք։ Как всегда, բան չի փոխվել քո կյանքում։ Իսկ թե ինչ սյոմկի ենք, կիմանաք էլի։ Հավես բան ա, շատ հավես խաղ ա։ Թե Մարիան քանի սերիա է լինելու, դա հստակ չեմ կարող ասել, բայց կարող եմ մի բան ասել, որ նախատեսված էր 130 պլյուս մինուս, բայց քանի որ շատ սիրվեց ձեր կողմից Մարիան հեռուստասերիալը, եւս մի քանի սերիայով, չգիտեմ հստակ քանի սերիայով, բայց ավելացրել է։ Սպասեք։ Այսօր էլ նկարահանումներ ունենք այստեղ։ Մեր նկարահանումները շարունակվում են այսօր և բուր հատուցյա։ Չէ՞։ Էդ ա։ Սուր ինձ հարց են տվել, ընկեր ունես։ Նե կունենաս էլի, հո անտեր չես։ Երկու ընկեր կունենաս։ Այսինքն, եթե չունեմ, ուրեմն անտեր է։ Դե բա մարդ եթե ընկերներով է հարուստ, Լավ, եթե եկեք ընկերներ անկեղծ չունես, ասեք, էլի։ Ինչ ասենք։ Որ Կամարիկը ընկեր ունի։ Եվ ով է այդ ընկերը։ Օй, Պարզ դա չբարձրաձայն ենք ամեն դեպքում։ Ինձ թվում է բոլորիս համար պարզ է։ Ոնց էր ես ինչ-որ բան տեղյակ չեմ կամ տեղյակ։ Դու լավ ես։ Մտածել։ Մի րոպե, մի հատ կարդա, մի հատ կարդա։ Այնքան եմ մտածում Մարիայի ու Դավիթի մասին, երազիս մեջ հաշտվել էին։ Ինչ ասեմ, մի քնեք։ Естественно, нельзя сделать суп. Если тебе не нравится что-то, можешь уходить. Все думают, что я шучу, придется тебя ущипнуть. Это не пекарня, где готовят на заказ. Однотипной форме нет печенья. Идеалов много, не ищи их в соцсетях. Фильтры затуманят поле зрения. Оу, та-ра-ра. Mathieu s'est levé tôt le matin à 6 heures. D'abord, il se lave le visage et se brosse les dents. Puis il descend prendre son petit déjeuner. Après le petit déjeuner, il s'habille et va à l'école. Ահա որ այս։ Ես նշանցում եմ, ես սալամատը եւ Ինչ որ պոկվի ընկնես։ Անվաշ կծիծաղամ։ Yo vivo en Granada, una ciudad pequeña que tiene monumentos muy importantes como la Alhambra. Aquí la comida es deliciosa y son famosos el gazpacho, el rebujito y el salmorejo. And that's okay. The right people will love you for who you are. Be proud of your differences. They make you unique. They make you you. So don't be afraid to stand out because the world